աշխատանքի համար։ Ինչ վերաբերվում է տնտեսական ակտիվության ցուցանիշներին, մարտին էլի ունենք ակտիվություն եւ հունվար 14% է եղել տնտեսական ակտիվության ցուցանիշը, հունվար մարտ ամիսներին մեր տնտեսական ակտիվության ցուցանիշը 12.2% է, շատ ուրախացնող է հետեւյալ փաստը, որ մենք արդյունաբերության աճի որոշակի արագացում ունենք, նախորդ ամիս 1%-ի շրջանակում էր, այս ամիս կամ հունվար մարտի արդյունքներով արդեն մարտին 8.6% աճ ունենք արդյունաբերության, իսկ հունվար մարտի արդյունքներով 3.6% եւ շատ ուրախալի լուր, որ գյուղատնտեսությունում նույնպես մենք մարտին որոշակի փոքր 1.4% աճ ենք ունեցել, ինչը շատ կարևոր է։ Նո շինարարության առևտրի ծառայությունների բարձր տեմպով աճերը շարունակվում են եւ մենք պետք է նաեւ բյուջեի վրա մեր աշխատանքը եկամուտների եւ ծախսերի մասով եւ կապիտալ ծախսերի մասով հատկապես մեր աշխատանքի որակը բարձրացնենք, որպեսզի կարողանանք մեր դրած խնդիրը լուծել։ Մեր դրած խնդիրը հետեւյալն է. տարվա արդյունքներով այս եւ առաջիկա տարիներին ապահովել առնվազն 7% տնտեսական աճ։